ele falou assim, e ele queria ir ver a Belialia, então a vez, ինչ կդարվի Կիրիգիայի հայության իրավունքները պաշտպանելու համար և մեր կողմեն ինչ կդինք և ինչ որոշեցինք, դրանամար բավական կարևոր ժողովները այսօր, որով հետ է գիրիցայնացեն կա ժողովը և ակնիշտ ընտերվեքի միջոցով պիտի ներկայացնենք։ Ուրեմն, երկու վիդեոն ինչուր տանցեցին։ Եկատ վիդեոն, երբ արդեն 2004-ից ունիսին սկիզբը, որ ազատագրվեցավ կեսապը, ես ներգարեի, իլի տեսնակ, և անժամանակ, սենք թե կարևոր, սենք թե երեկ ամիս առաջ կարևոր որոշումը արենք, որ անպայման պետք է ստեղծենք պաշտպանության խորհուրդը և պաշտպանության ազգային խորհուրդը Կիրիգիայի հայության իրավունքները պաշտպանելու համար և հիմա որա մենք անտես եկանք և անշուշտ ինչ-որ սեզիբիլից ուզտամ հիմա, սա պաստերն է և ապաստերը անշուշտ։ Ոյ եվ է մեկը նույնիս իտե անոն, որ ուզեմ գեղձեր իրականությունը, ոյ եվ է մեկը չի գրնա կոխել ապաստերը այսօր։ Ձայնացություններն է, կեսավի հետ կապված, վերջը, ինչ կատարվեցավ, ասենք թե ինչ որոշումները արինք, և ինչ ձևով մենք մեր կողմեն, Արևելյան Հայաստանի հայության կողմեն մասնակցեցինք կեսավի ազատագրին։ Առաջին վիդեոն, որ գրիցուս դամ, ապրիլ 24-2014-ն է, որ եկել է մի քանի ընկերներ Արցախից։ Միացել են մեզ երեկ Լատակյանում, որպեսի միասին նշենք աշուշտ մեր զորերի ժամանակ օրը և նույն ժամանակ ըստեղծենք ատմարվինը, որպեսի կարողանան իրականության և մելանավորդիների ճապով ոյ եվ աշանակները կարարել։ Եվ ադիման վրա մենք հայտարարեցինք պաշտպանության և ազգային խորհրդի ըստեղծմանը։ Կտեսնանք մեր մոտ Մխիթար Ավետիսյանը, Վահան Բադասյանը, որ Արցախ են եկան դեղաները, Տորոս Սեֆիլյանն էլ մեզի հետ էր անդորը, և անշուշտ անոնք կար իրենց ստորակրությունը դրին մի հատուկ պաստարտողտի վրա, որ մեր մոր է։ Կուզեմ ասեմ, որ ինչ-որ կկատարվի այսօր, արդեն երեկ տարի վեր կպատրաստենք։ Կայլ անկան կամաց-կամաց, դրա համար մենք այս տարի, միջև այսօր, մենք նշեցինք Արևելյան լեգիոնի 100 ամյակը, որովհետև այդ օրը Լատակյանից մենք հայտարարեցինք, որ պիտի վերականգնենք Հայկական լեգիոնը։ Այս ապրիլ 24-ը կեսապ ազատագրված չէր, կեսապ ազատագրվեցը երկու ամիս, մոտ սենք է մեկ ու կես ամիս հետո։ Չէ, վերջը, այլ, սա մեր Հայրմիդյան Հայաստանի դրոշակն է և անպայման վերջը մենք ատմանալարվածների մեջ կմտնենք, անպայման։ Եկրորդ ֆիլմը բիլից ուզնամ կեսաբի ազատակրումից երեկ օրից հետո ինչպես էր վիճակը։
pastor. Նկարները չեք տեսնել ու երբ, հա՞։ Բարձրն ու դրա տերորիստական գազմագերպությունները անուններ են, հա՞։ Ջիհադիստները մտան Կեսավ, մարտի 21-ը, մոտ 2500 ջիհադիստներն են, որ մտան Կեսավ։ Զինված ուժերը ազատակեցին Կեսավ, կառավարության զորքերն էին, ես Բոլանն էր, Լիբանայի քրիստոնյա զորքերն էր, և մի խումբ հայր, մեր կողմը։ Մենք ունեցանք երկու զոհ, մեկը վիրավոր, բայց ընդհանուր տիպը 800 զոհեր և վիրավորներն են, 800, մեծ տիպ դվին, ես մոլա զորքերը և կառավարության զորքերը,
կեսապը ազատանքելու համար եւ ակտիվը պետք է մնանք ուտամ։ Երեք ամսման մեջ, մոտ երեք ամսման մեջ, Հիմա ինչ կա հետաքրքիր, ամիջավես, որ ազատագրվեց կեսավը, կառավարությունը խրգեց օսանքի մասնագետները, որպեսի ամիջապես օսանքները քաշեն, նորեն շուրը վերականգնեն, ուրեմն շատ շուտ աշխատանքները կատարեցին, եթե տեսակ մեքենաները աստեղ են եւ տեխնիկները աստեղ են որ աշխատում։ Վերայքը գուզեի շատ շուտ բադրակները սկսել, մենք իրեն առաջարկեցինք, որ հավողենք առաջ ընտանուր տարածքը, որովհետև սահմանը բավական մոտիկ է, որպեսզի ինքը արդեն ինչքան շուտ, ինչքան լավ բադրակները սկսել։ Polisi gelir, borç yedir, polisi gelir. Ha, borç yedir. Exactly.
Din şeytere siga. Ande postmene, se sente grande, postigane de gata. Մեն երիտասարդները պաշտպանեցին մի քանի ժամանակ հիմա ինչպես է տարածքը որովհետեւ մեր ժողովուրդը դոնը չեն հասկացել մեքենաով դուրս ունա վերվեր է հա արի է դոնը բայց դուք կարծես զարգի փշի ո՞նց բարձրացի դիք դու մենք ո՞նց մանդի մնացած դեր կամ մեր տասքը նա ավրես ավրես դնալը Կարևոր պաստերն էի, որ գուզեի, որ ձեր աշկերով տեսնենք։